միջին աշխատավարձ բառը որ լսում եմ, մի հատ անեկդոտ եմ հիշում, ասում է սրճարանում նստած էի, Աբրամովիչը մտավ եւ մենք միջինում դարձանք միլիոնատեր բոլորս։ Լավ։ Երեք չի առաջի օրը։ Ամեն դեպքում մենք խմբակցությունը եւ խմբակցության տարբեր պատգամավորներ բյուջեի ներկայացման ժամանակ բավականաչափ մանրամասն են անդրադարձանք բյուջեին։ Դրա ցուցիչ նոր բան ասելու խորքային հավանաբար այդքան էլ շատ բան չկա, ուղղակի այս 20 օրվա ընդմիջման ժամանակ փորձենք հասկանանք ինչ տեղի ունեցավ։ Նու բացեն, որ Աբրամովիչը մտավ ռեստորան։ Ծննդամթերքը թանկեց, փոքր, բայց թանկեց։ Հոկտեմբերը սեպտեմբերի նկատմամբ տեղեկությունները նորեն եկել։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը այս մի ամսվա ընթացքում նվազեց։ Բողոքներ ունեցանք տարբեր տնտեսվարողներից, ձկնարտադրողներ, մեքենաներ մուծողներ, արտահանողներ, որոնք ցույց են տալիս, որ ինչքան էլ մենք խոսենք, որ մենք չէ, կառավարությունը խոսի, որ ամեն ինչ լավ է, ունենք բավականաչափ խնդիրներ։ Պարտքը աճեց, կապիտալ ծախսերի կատարողական թվերը դեռ չկան, բայց եւ այնպես նենց լուրեր, որոնք ցույց տան, որ ինչ-որ մի դրական բան ենք ունեցել, մի ամսվա կտրվածքով չկա։ Ուխայինը վերջապես հոկտեմբերի 16-ին ուղարկած հարցումից պատասխանը բարձրատեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից ստացա։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք կառավարության տնտեսական քաղաքականությունը ուղված քի տնտեսական կառուցվածքի փոփոխությանը, գլոբալիզացիան, իննովացիաների խթանմանը, բարդության մեծացմանը, բոլոր ներդրումները, որը մենք ունենք, կամ բոլորը չասեմ, ներդրումների բացարձակ մեծամասնությունը, դրանք հանրային ծառայություններ մատուցող ոլորտներում է։ Նայենք վիճակագրական ծառայությունների վիճակագրական կոմիտեի տվյալները, գազ, լավ, հարուստ-գազարդ, էլեկտրական ցանց, ջուր, մնացածը չկա։ Ես հարց եմ ուղարկի, արդեն պատասխանը սպառում ասքի մարդիկ նորմալ վիճակագրությունը չեն տանում։ Ո՞նց ենք զարգացում բարձր տեխնոլոգիաները, եթե սկի վիճակագրություն չկա, թե որնա սարքաշինության ոլորտը ինչքանա, ծրագրային ապահովումը ինչքանա։ Պարզ, նույնիսկ վիճակագրություն չկա։ Նախարարությունը նայում է, թե ինչքան ոլորտների համար պատասխանատու տեղեկատվական անվտանգություն եւ այլն, բայց ընդհանրապես վիճակագրությունը տանում են տեղեկատվական համակարգերի հետ կապված։ Մյուսը գումարի ծախսման ուղղությունների մասին, հա։ Գումարի բացարձակ կամ թվային արժեքը, դա այդ վարկագծային ֆինանսներում, վարկագծային տնտեսագիտության մեջ հայտնի երևույթ է, կոչվում փողի պատրանք։ Որ փողի թիվն է ասում, բայց դա համամասնորեն ինչի, համամասնորեն մեծ է թե փոքր է, դրա մասին չեն խոսում։ Ինչ արժեք կարող ենք դանով ստանալ, ինչ նպատակ ենք հետապնդում։ Օրինակ, գործընկերոջս հարցը եւ պատասխանը մշակութային արժեքների վերաբերյալ։ Սա արժեքային համակարգի խնդիր է։ Իհարկե կարելի է գումարը տալ պատկերասրահը կամ պատկերասրահի հաճախելիությունը մեծացնելու համար, իսկ կարելի է գումարը տալ Snoop Dogg-ին։ Չէ, այդ Snoop Dogg-ին տրված փողը բյուջեի մեջ է, մշակութային։ Այսինքն ի՞նչ է տեղի ունեցել։ Այն բանվորը, որը ամառվա շոգին ասֆալտ է թափում փողոցում, արևիտակ հասկանում եք, չի՞ որ ջերմաստիճանը 40 չի, 60 աստիճանի կարգի է։ Այդ մարդուց եկամտա հարկ են գանձում, որ տանք Snoop Dogg-ին։ Snoop Dogg-ն էլ դեն նամարդություն չարեց, չեկավ։ Ամենսով որ խոսում ենք, այ գումարը աճես, միգուցե նաև ուղությունների մասին խոսենք։ Իսկ ի՞նչ են կանոն, որ երեխաները եւ ոչ միայն երեխաները գան եւ մշակութային արժեքներին ծանոթանան։ Այսօր երեխեքին տանենք, վաղը ինքը կարող է ինքը գա, իրա կամավոր եւ փող վճարի։ Ոչ մի բան, շատ քիչ, զրո չասեմ, բայց Snoop Dogg-ին միլիարդներ ենք տալիս։ Էսա կառավարության արժեքային համակարգը։ Պաշտպանության խնդիրը։ Հայաստանը էքսպրես գնացքի վրա նստած, ճեպընթաց գնացքով
խաղաղության խաչմերուկից գնում է դեպի խաղաղության դարաշրջան, բայց մենք երեք ունեցանք զոհ, զոհ ունեցանք էլի, խաղաղության դարաշրջան և զոհ, պաշտպանության ծախսերը հնայի համեմատ նվազում են, հավանաբար այդ զոհը խաղաղության դարաշրջանի ցուցիչ էր, հա, պարչի, որ մենք խուսափենք զոհերից, եթե մեր պաշտպանական կարողականությունը ավելի մեծացնենք, բայց իր կառավարությունը դա չի անում, փոխարենը ոստիկանության բյուջեն է ավելացնում, եւ այլ բազմաթիվ հարցեր առաջացնող ծախսեր է կատարում. Այս ամեն ինչի լույսի ներքո եւս մի անգամ տեղեկացնեմ, որ Հայաստան Դաշինքը դեմ է քվեարկելու, կցրեց ձեր ժամանակ, Հայաստան Դաշինքը դեմ է քվեարկելու ներկայացված բյուջեի նախագծին.